նախ երեկվա Ադրբեջանի փոխվարչապետի այցի մասին, փաստորեն օրակարգում եղել է սահմանազատման, սահմանագծման աշխատանքների հարցը, բացի այդ նրա հետ հանդիպել են գործարարները, ձեր կարծիքը առհասարակ այդ այցի եւ այդ հանդիպումների մասին։ Գիտեք, նախ առաջի միտքը, որ ինձ մոտ առաջացավ, այդ այցելության արդեն լուրը լսելով, նկարը տեսնելով ադրբեջանական օդանավի արդեն վայրը չկատարած Զվարթնոց օդանավակայանում, առաջինը գիտեք, ինձ հիշողությունս արագ աշխատեց ու հիշեցի ինչպես էր երկրի ղեկավարը եւ իր այդ խումբը ասում, որ դրսի հայերը ընտրություններից առաջ կամ ընտրությունների ժամանակ եթե գան Հայաստան, ոտերը ջարդելու են, տանելու են, լցնելու են պատվալները, իրենց բառերը, հա, ասում եմ, բայց տեսեք դրան զուգահեռ, ասենք մեր թշնամի, մեզ, հա, մեր տնից տեղից տեղահանած, մեզ կոտորած ազգի ներկայացուցչին, ինչ արքով փառքով դիմավորեցին, ինչ մեծագույն հարգանքով։ Իհարկե ես չեմ կարող վստահ ասել ինչ թեմաներ են քննարկվել, ինչքան էլ որ մամուլում շրջանառվում է, որովհետև երեք ես չգիտեմ նկատեցիք թե ոչ, առաջի հաղորդագրությունը տվեց հենց ադրբեջանական կողմը, ընդ որում այդ հանձնաժողովի մակարդակով տվեց, որից հետո ավելի բարձր մակարդակով Հայաստանի արդեն արտգործնախարարությունը նույն տեքստը ուղղակի թարգմանած եւ ղեկավարների անունների տեղերը փոխած արդեն տվեց իլուր հանրության։ Այսինքն սրանից կարելի է շատ հանգիստ եզրակացնել տրամաբանորեն, որ Հայաստանի իշխանությունները չկան այդ օրակարգում, այսինքն իրենք օրակարգ կազմողների մեջ չկան ավելի ճիշտ եւ իրենք ավելի շատ կատարում են այն օրակարգը, ինչ իրենց թելադրվում է։ Եվ ես վստահ եմ, որ իրենք ուղղակի տեղում են ծանոթանում կամ իմանում իրենց անելիքները եւ ստանում հանձնարարականները։ Դա իրականում ակնհայտ է եւ այդտեղ ավելի խորքային վերլուծության կարիք չկա։ Ինչ վերաբերվում է գործարարներին, իհարկե դա ես կարծում եմ, որ առաջի բանը, որ մենք զգում ենք, դա ամոթն է, ամոթ, որ մենք մեր ազգում փաստորեն ունենք իրականում այո հարուստների ինչ որ մի քանակ, օլիգարխների մի քանակ, որոնց համար իրենց սեփական արժանապատվությունից բարձր է փողը։ Ես տնտեսությունում պետք է զարգացնել։ Գիտեք, այդ օլիգարխները եղել են միշտ, հա, կոնկրետ գոնե ադրբեջանական կողմի հետ հանդիպող օլիգարխները եղել են միշտ։ Ես ամեն դեպքում ինձ հիշում եմ դպրոցական տարիքից, այնուհետև ուսանող ժամանակ իրենք օլիգարխ են եղել։ Եվ իրենք բավականին երկար ժամանակ են ունեցել Հայաստանի տնտեսությունը զարգացնելու, բայց չգիտես ինչի իրենք են զարգացել, հարստացել ու փորերը մեծացրել։ Այսինքն ինչ փոխվեց իրենց կյանքում, հա։ Իրենք նույն ձևով ինչ հրահանգ ստացել են նախկինում իշխանություններից, բայց փառք Աստծո, որ այդ հրահանգները չեն եղել նման ստորացուցիչ կատարել են, հիմա ստացել են այս իշխանություններից կատարում են դա եւ դա ուղղակի ամոթ է, ամոթ իրենց համար, որովհետեւ նախ վերջին ժամանակների գոնե հա այդպես հայտարարություններում հստակ նշվում է, որ Հայաստանը ընդամենը արտահանել է Ադրբեջան $960 ինչ որ հոլանդական սորտի ծաղիկներ, իսկ Ադրբեջանից ներկրվել է Հայաստան 5 ու քանի միլիոնի, դա էլ իհարկե ոչ վերջ թարվածված տվյալներն են, վառելիք եւ այնուհետեւ այդպես ցորեն ու պարարտանյութ։ Այսինքն ինչն են զարգացնում իրենք, ինչով են զարգացնում, հա, կամ չգիտեմ, որպես այլընտրանք ՔՊ-ական պատգամավորները ներկայացնում են, որ եթե Լարսը փակ է, ապա մենք կարողանում ենք այդ ճանապարհով, չգիտեմ, վառելիք ու չգիտեմ ինչ բերել։ Այսինքն սրանք տնտեսագետները, հա, իրականում վարքյանների ընթացքում փշրում են իրենց այս անիմաստ թեզերը։ Այստեղ որևէ բան չկա, ուղղակի սա այս իշխանությունների քաղաքականությունն է, որով իրենք իլուր աշխարհի են ցույց տալիս, որ որևէ խնդիր չունեն Ադրբեջանի հետ այլևս, ինչու նախ դրանով վստահ եմ որևէ շահ չեն սպասարկում Հայաստանի, այլ աշխարհի առաջ արդարացնում են Ադրբեջանի արածները, որովհետև նույն այն օրը, երբ
մենք ցեղասպանության զոհերի հիշատակն էինք հարգում, այդ օր իրենք այդ օրվանից պատրաստվում էին, չէ, իրենց խորոված փարթին, իրենց այդ ուտել խմելու, չգիտեմ, այդ սարսափելի արարողակարգին, կամ քանդվում են Արցախում եկեղեցիները, ոմն մեկը, ով այսօր սոցիալնախարար է, ասում է, որ դա կոնկրետ շահառուների խնդիրն է, թող իրենք դիմեն։ Մարդիկ փաստորեն նաև այս ամենի հետ մեկտեղ կամ տգետ են, սահմանադրության հոդվածները չգիտեն ու չեն իմանում, որ Հայաստանի իշխանությունները պատասխանատու են պատմամշակութային ողջ ժառանգության աշխարհով մեկ սփռված պահպանման ու պաշտպանության համար եւ ըստ էության որ ինքը այդպես խոսում է, այստեղ եւս սահմանադրական ինչ-որ կարգի տապալման մասին մենք կարող ենք խոսել կամ ուղղակի հատուկ են անում այդպես։ Մի խոսքով երեկվա այդ տեղի ունեցածը ես վստահեցնում եմ, որ տրամաբանական շարունակությունն է այս իշխանությունների արածների ու դեռևս անելիքների, որովհետև նաև իրենք յուրաքանչյուր անգամ փոքր չափաբաժիններով ստուգում են մեր ժողովրդի ռեակցիան այդ ամեն ինչին։ Ինչու՞, որովհետև տեսեք վերջին ժամանակներում շատ է խոսվում 300,000 ադրբեջանցիների Հայաստան իբրև թե վերադարձի մասին, բայց իրականում այսպես բերելու է այստեղ իրենց տեղակայելու մասին։ Եվ երեք այսպես մի դրվագով անցավ, հա, որ փոխվարչապետը Ադրբեջանի ցանկություն է հայտնել իր ծննդավայր գնալու, որը նոյեմբերյանի գյուղերից մեկն է։ Իհարկե մենք վստահ չենք, որ իրեն չեն տարել, ես կասկածներ ունեմ նույնիսկ այսպես ներքուստ, որ միգուցե նաև տուն են նվիրել կամ հորինել են, որ ինչ որ մի տուն կա այդտեղ, որ իր հայրական տունն է ու տվել են իրեն։ Համայնքապետն օրինակ ասաց, որ իր տունը կա եւ իրենք չեն քանդել։ Ահա, այսինքն տեսեք իմ կասկածները ես չեմ տեսել այդ լուրը, բայց այդ կասկածները իմ փաստորեն պատահական չէին։ Եվ հիմա մի հոգին եկավ արդեն խոսեց իր տան մասին ու այստեղ իր կարոտի մասին, իսկ ի՞նչն է խանգարում այդ 300,000-ի այստեղ գալուն։ Այսինքն նախապատրաստում են, դուք հասկանում եք, այս ամենով իրենք ուղղակի մեր ժողովրդին նախապատրաստում են, որ վաղը դուք ապրելու եք ադրբեջանցիների հետ։ Ու երբ որ մենք դեռևս 2018-ին արդեն շատ ավելի հստակ 2020-ի պատերազմից հետո այս նույն բանը Արցախում ասում էինք մեր ժողովրդին, հավատացեք, այդ աղետի միջով անցած Արցախի մեր հայրենակիցները էլի չէին հավատում, որ կարող է լինի այն ինչ որ եղավ։ Հիմա այդ նույն ցավալի իրողությունը Հայաստանում է։ Էլի այստեղ մեր հայրենակիցները, մեր ժողովուրդը չի պատկերացնում, որ այո, ունեն իշխանություններ, որոնք դավաճան են, որոնք այո ոճրագործությունների կատարման պատճառ են դարձել մեր բոլորի նկատմամբ, իրենք չեն հակառակվել, իրենք որևէ բան չեն արել, որ տեղի չունենա, չեն խոչընդոտել եւ հակառակը օգնել են, որպեսզի այդ ամենը տեղի ունենա եւ իրենք դեռևս ունեն, պիտի շարունակեն, չեն ավարտել։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը այսօր լրագրողի այդ հարցինի պատասխան, որ 300,000 ադրբեջանցիներ գուցե գան այստեղ, նշել էր, որ մեջբերեմ Նիկոլ Փաշինյանի խոսքը, ոնց որ Ադրբեջանի լիազոր ներկայացուցիչը լինեք, այսինքն մի բան է լրատվամիջոցներին էր թիրախավորում, որ այդ քարոզը կարծես թե մենք ենք տանում։ Գիտեք, ես սովոր եմ դրան, որովհետև երբ նույնիսկ ծիծաղս եկավ, այսպես դեժավյու ապրեցի, երբ դեռևս Հակարիի կամուրջը այդ դեռ տեղակայված չէր պատերազմից հետո, երբ բարբերաբար ես ազգային ժողովի ամբիոնից ազգային Արցախի նախագահին անընդհատ խնդրում էի, հորդորում էի մեզ տեղեկատվություն տար, ժողովրդին տար, ինչ է մեզ սպասվում, որովհետև արդեն ակտիվ խոսակցություն կար ճանապարհի փոփոխման, այսինքն Միջանցքի փոփոխությունը ճանապարհով, ամեն անգամ եւ ես ասում եի, որ կա այդ տեղեկատվությունը մենք ստանում ենք ադրբեջանական պաշտոնական մամուլից, արդյոք դա կարող է լինել այդպիսի բան։ Գիտեք, ինքն էլ էր, այսպես որ հիստերիկ նոպաների մեջ էր ընկնում, մատ էր թափ տալիս, մեզ ասում էր դուք ադրբեջանցիներին ուղղություն եք տալիս, իրենք ինչ պիտի անեն, եւ դուք ըստ էության նույն միտքն էր հիմնականում ասում, ինչ որ Նիկոլն է ասում, բայց արդյունքում եղավ այն ինչից որ մենք անհանգստանում էինք։ Եվ ի վերջո Ադրբեջանի լիազոր դեսպանը Հայաստանում դա հենց այս իշխանություններն են իրենց ղեկավարով, գոնե մենք 8 տարի առնվազն դա տեսնում ենք։ Հասկանալի է, միշտ հանցագործը շտապում է դիմացինին հանցագործ կարգել, դրանով հուսալով, որ իր հանցագործությունների մասին մարդիկ չեն խոսի։